Ես ցանկանում եմ խաղաղություն լինի ու վերադառնանք մեր տուն։ Խաղաղություն ես չէ։ Սա 11-ամյա արցախցի Ռիտայի ամանորյա երազանքն է, որի մասին իրար հերթ չտալով խոսում են նաև աղջկա քույրերն ու եղբայրները։ Ձմեռպապին ուղղված նամակում 3-ամյա Անկայի և 5-ամյա Լուիզայի ցանկությունները մեծ չեն, բայց ընտանիքն անգամ դրանց իրականացումը չի կարող ապահովել։ Հարցին ինչ նվեր են ուզել ձմեռպապիկից, քույրերը միանգամից բացականչում են։ Կարողացել եք տիկնիկները ձեր բերեք էստեղ։ Հա, հա։ Չէ, մոտայից կարող։ Չեք կարողացել, չունեք էստեղ խաղալիքներ։ Ունենք։ Հա, ուզում եք նոր տարին գա։ Ինչ անեք։ Տոնածառը սիրուն դնեք, նշեք։ Հա։ Իսկ 8-ամյա Շահենը ծիծաղելով ասում է, երևի ձմեռպապիկն իր նամակի կեսն է կարդացել, քանի որ միայն մեկ ցանկությունն է կատարել։ Հեծանիվ եմ ուզել, հեծանիվը բերել։ Ես դոհոլ եմ ուզել, բաց հեծանիվ։ Երկուսն էլ գրել ես, մենակ հեծանիվն է։ 7-ամյա եղբայրը Մավրիկն էլ միանգամից հավելում է, ինքն էր հեծանիվ ուզել, բայց ձմեռպապիկը Շահենին է բերել։ Ձեր ձմեռպապիկից ուզում եմ ու ինձ համար բերի Ելիսաբետ։ Ունեմ ախպերիկսը։ Մինչ երեխաներն իրար հերթ չտալով պատմում են, թե ինչ նվերներ են ակնկալում ձմեռպապից, ընտանիքի մայրը 41-ամյա Սուսան Հակոբջանյանը արցունքն աչքերին ասում է, որևէ տրամադրություն չունեն անգամ փոքրիկ տոնածառ դնելու։ Շատ դժվար է։ Ներեխեք շատ են ուզում տոնածառ, տուն ամեն տեղ են գնում, գալիս են, մամա տոնածառով բոլորը սարքել են սարքի, բայց քանի որ չեմ հասցրել իմ տանը, երևի ամեն ինչ նոր տարի, ինչ նշենք, Արցախի լոծարում։ Հակոբջանյանների 8 հոգանոց ընտանիքը մի քանի պատերազմների միջով է անցել։ 41-ամյա Սասուն Հակոբջանյանը մասնակցել է քարորյա և 44-օրյա պատերազմներին։ Դրանք իրենց հետքն են թողել Սասունի վրա։ Նա այսօր երրորդ կարգի հաշմանդամություն ունի։ Գիշերվա մոտորապես կարամ ասեմ, մեկի երկուսի կողմերը մինամետից վիրավորվեցի։ Եկան ինձ հանեցին, վիրակապեցին բամը, բժիշկները, հանեցին, բերին Խոջալու, բերին դե մի անգամ վիրահատեցին, բերին Գորիս, Գորիսից Սիսիան, Սիսիանից Մուրացան, Մուրացանում 3-4 անգամ վիրահատություն եմ տալ, անոթային վիրահատություն։ Բուժման համար Հակոբջանյանները հասել են Երևան, 4 ամիս Հայաստանում մնալուց հետո ընտանիքը վերադարձել է այս անգամ արդեն Ստեփանակերտ, մի քանի ամսից սկսվում է շրջափակման ծանր շրջանը։ Պես օքեյ առնում երեխեքին 4000-ով կիլոն, ձեթե առնում երեխեքի համար մի շիշը 10,000 դրամ, սիգարետ էինք առնում, ամենի էժան սիգարետը 5,000 դրամ։ Շրջափակման պայմաններում ընտանիքի համար հույսի մի շող է բացվում։ Արցախի իշխանությունները 6 անչափահաս ունեցող բազմազավակ ընտանիքին բնակարան են հատկացնում, սակայն ուրախությունը երկար չի տևում, բացվում է սեպտեմբերի 19-ի ճակատագրական առավոտը։ Առաջին գրակցից մենք իմացանք, թե սալուտա չի չանգեկոտ գրակցից մենք հասցրեցինք պայուսակները վերցնել ու փախչել դասարանից, որ փախչեցինք, իջանք պատվալ։ Պատվալում ես ինգից 4 անգամ ուշաթափել եմ, իսկ մի քիչ էլ անցավ, ես պապան եկավ հետևիցս, եկա տուն, բանը պատմեցի ինչ արել, հետո մեր բուժքույրը զանգեց մամային, հարցեց թե ոնց է, մաման ասեց լավ է, գնացինք մանկապարտեզի պատվալ, ընդեղ մնացինք։ 10 օր անց ընտանիքը բռնում է գաղթի ճամփան, 2 օր անց հասնում Հայաստան։ Շուրջ 2 ամիս ընտանիքը տնից տուն է տեղափոխվում ու վերջնականապես հաստատվում Արարատի մարզի Մարմարաշեն գյուղի կիսակառույց տներից մեկում։ Պետության տրամադրած վերջին գումարներով փորձում նորոգել այն։ Սասունն ասում է, արդեն 2 ամիս է տուն գումար չի մտնում։ Պետությունից այդ 50 հազարականները այսա 2 ամիսա չենք ստանում։ Այն 40 պլուս 10-ը մեկ էլ 50 հազար, որ պիտի տան, 2 ամիսա չենք ստանում։ Այն օնլայն աշխատանքը արել ենք,
Երկու ամիսա տունով ապշե կոպեկ չի մտնում։ Եղազներս քիչ միշ չեղել է, էլի ձերի հետ մի կերպ ապրում էլի։ Չորս ամիս է Սասունը չի ստացել նաև հաշմանդամության թոշակը և երեխաների նպաստը։ Այս պահին ընտանիքը գրեթե ամեն ինչի կարիք ունի, իրենց հետ կարողացել են բերել միայն երեխաների մի քանի հագուստ։ Սննդի կարիքն է, ավտոմ էս նվիրել են ճիշտ ասած լվացքի մեքենան, հիմա չի աշխատում, ասինք չի լվանում, հենց շորը ոնց կտնում եմ, տենց էլ հանում եմ, դե մնացած է հեռուստացույցն է, որ մերը չի, մեր տանվորին է, մունք որտեղ մնում ենք հետ տանին է, այսա կգանքը տանին եկել։ Մենք էլ գումար է հարցնա, որ մեր 50-ների միջև հիմա մի հատ էլ չենք ստացել։ Այս ամբողջ դժվարությունների մեջ Հակոբջանյան ամուսինների համար անասելի ցավոտ է հունվարի 1-ից Արցախի Հանրապետության փաստացի լուծարման հրամանագիրը։ Նախկին զինվորականը ցավով է արձանագրում, նման վերջաբանի չէր սպասում։ Ես միջև առ այսօր չեմ համակերպում, որ ոչ մի բանի չեմ ափսոսում, մերակ մեր գերեզմանոցներն եմ ափսոսում, որ մնացել են, դե մեր տղեց թափած արյունը, որ մեր համար թափել են, ներկա պահիշ չկա, մենք իրաց մոտ չենք։